Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ժամանակին նոր հենց մահացած Ֆիդել Կաստրոն ընդունված է եղել որոշակի լոժաներ։ Այդ թվում Սիմոն Բոլիվար արգենտինական լոժայի անդամ է եղել մի ընթացք, որին ժամանակին նույնիսկ հետաքրքիր է, որ հարել է Ալենդեն, հարել է Չե Գևարան նույնիսկ։ Այդ մոդերատորները միշտ եղել են, կան ու կլինեն, սա մենք պիտի հասկանանք, եւ այդ մոդերատորների բոլոր գործողությունները պիտի մենք ընկալենք։ Շատ ճիշտ հարց եք տա, եթե մենք դա չընկալենք, մենք ոչ միայն պետականություն կարող է կորցնենք, այլև կարող է կորցնենք ազգային նկարագիր վերջնականապես։ Ինչ որ մեկը ժամանակին հասկանալով, որ քանդվելու է Խորհրդային Միությունը, շատ հետաքրքիր կատարել է երեք բան. ֆինանսական տնտեսական միջոցները բաշխել է այնպես, ինչպես պետք է, ստեղծել է կարգավորվող ռազմական խժդժություններ տարբեր տեղերում, եւ երրորդ էլ ինչ էր պետք սրան գումարել, ստեղծել է համապատասխան էլիտա։ Բերում են, ասում են, այս մարդը էլիտա է։ Ինչու՞։ Դե որովհետեւ ինքը եղել է Խորհրդային Միության ՊԱԿ-ի գործակալ։ Ասում են, այս մարդը գործակալ է, բերել ենք, սարքել ենք հիմա ձեզի էլիտա։ Ինչու՞։ Մի անցումային հարց տամ էլի թեմայի շուրջ։ Ձեր կարծիքով լյուստրացիա պետք է մեզ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է Լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիոհաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը Լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։